Ֆուլ հաուս սիթքոմից առավել հայտնի դարձած դերասան Գարիկ Սեփխանյանն ու կինը Սյունէ Համբարձումյանն արդեն 11 տարի է միասին են։ Զույգն իրենց ամուսնության 5-րդ տարում որոշեց օրինականացնել հարաբերությունները սաքսում։ Զույգի երջանկության բանաձևը անկեղծությունը միմյանց նկատմամբ և խաղաղություն պահպանելը։ Զույգը մեծ ցանկություն ուներ երեխաներ և տուն ունենալու։ Մի քանի տարի է, ինչ դերասանը ձեռք է բերել իրենց տունը։ Կան բաներ, որոնք ծրագրել եմ և արդեն հասցրել եմ անել, կան բաներ, որոնք դեռ չեմ հասցրել։ Իհարկե, այն ամենն ինչին չեմ հասցրել իրագործել, անպայման դրանք ևս կփորձեմ իրականություն դարձնել։ Հասցրել եմ տուն ձեռք բերել, ամուսնացել եմ, երեխա դեռ չունեմ, կունենամ և արդեն 100 ծառ տնկած կլինեմ։ Բավականին ձեռքբերումներ ունեմ, պատիվ, հարգանք և այդ ամենի համար երկար տարիներ քրտնաջան աշխատել եմ։ Իսկ տարիներ առաջ տրված հարցազրույցներից մեկում Սյունէ խոստովանել է, որ ըստ իր կանխազգացման նրանք զույգեր են ունենալու։ Ֆուլ հաուսից Ռուբենը մեկ անգամ նաև պատմել է սկզբնական փուլում կնոջ հետ հարաբերությունների մասին։ Ուսանողական տարիներին չենք շփվել որպես սիրահար զույգեր, 2005-ին ավարտեցինք և յուրաքանչյուրս իր ճանապարհով գնաց։ Երբեմն փողոցում պատահաբար հանդիպում էինք, նշել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։